Անկեղծ ասեմ, այսօր մի քիչ ձեր մոտ հոգնածություն եմ տեսնում, ինչ որ նաև որոշ ընկճվածություն, բայց ուզում եմ հիշեցնել մեր ձեռք բերած միասին պայմանավորվածությունը։ Սիրելի արենակիցներ, պինդեք, ամուրեք, սիրելի արենակիցներ, մենք միասին որոշում կայացրեցինք, երեք փակեցինք Դեմրճյան պողոտան, որպեսզի թույլ չտանք խորհրդարանի պատգամավորները մուտք գործեն։ Նրանցից ոմանք տնտեսական մուտքով, այն մուտքով, որով սող, սխտոր, կարտոֆիլ են տեղափոխում, այսօր որոշ ուսապարկեր այդ մուտքով տեղափոխեցին խորհրդարան։ Իրավիճակը շատ պարզ է, այդ պատգամավորները կամ ամեն օր հասարակությունից թաքնվելով, հասարակության վրդովմունքն ու զայրույթը տեսնելով և հաճախ նաև իրենց մաշկի վրա զգալով, պատերի տակով փախի-փախի ման են գալու կամ գալու են կանգնեն Հայաստանի կողքին, իրենք ունեն մեկ ընտրություն, կամ Նիկոլ, կամ Հայաստան։ Սիրելի արենակիցներ, վերջին դեպքեր հետ կապված իմ գործընկերները անհրադարձ կատարեցին։ Մենք մեր շարժումը չէինք սկսել գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի աշխատանքի ապահովման համար։ Մենք մեր շարժումը սկսել ենք հանուն մեր հայրենիքի փրկության։ Հետևաբար, եթե գլխավոր շտաբի պետին կարողանան անօրինական ճանապարհով ազատել և գլխավոր շտաբի պետը տեղի կտա նախագահի, վարչապետի հակաօրինական, հակասահմանադրական քայլերին և հեռանա, մեր պայքարը որևէ կերպ չի տուժելու։ Համաձայն եք։ Սիրելի արենակիցներ, դուք տեղեկացաք նաև զինված ուժերի դիրքորոշմանը։ Մենք հույս ունենք, որ զինված ուժերը, որոնք քիչ առաջ արեց նաև հայտարարություն, պնդելով իր տեսակետը, որը պահանջում է վարչապետի հրաժարականը, ուժի մեջ է, և մենք կրկին մեր կարգախոսում որևէ բան փոփոխության չի ենթարկվել։ Եկեք մեկ անգամ նորից ասենք. Ազգ, բանակ, հաղթանակ! Ազգ, բանակ, հաղթանակ! Սիրելի արենակիցներ, ես ուզում եմ այս պահից ևս մի բան միասին պայմանավորվենք, որ այս պահից սկսած հայրենիքի փրկության շարժումը դուք բոլորդ միասին ստանձնում ենք պատասխանատվություն Հայաստանում սահմանադրական կարգը վերականգնելու և պահպանելու համար։ Համաձայն եք։ Իրավիճակը շատ պարզ է, սիրելի արենակիցներ, Հայաստանում երկու տեսակի կռիվ է գնում։ Մի տեսակը, որը դուք եք, մեր ազգի ողնաշարն եք, ովքեր ուզում են ունենան պետականություն, ազատ և անկախ Արցախ, ուզում են իրենց երեխաները ապրեն Հայաստանում, ուզում են ապրեն արժանապատիվ, ունենան հզոր զարգացած ժողովրդավար առաջադեմ պետություն։ Սա դուք եք և ձեր ցանկությունն է, և կա մի տեսակ, որը Նիկոլն է և իր շուրջ բոլորում հավաքված խմբակը, ով ցանկանում է Հայոց պետականությունը վերջնական տանել կործանման և դարձնել թուրքական վիլայետ։ Հայաստանում պետք է հաղթի ձեր տեսակը։ Ես և իմ ընկերները մինչև վերջին շունչ այս չարիքի իշխանության դեմ պայքարելու ենք, դուք պայքարելու ենք, գնալու ենք մինչև վերջ, հաղթելու է այս տեսակը։ Սիրելի արենակիցներ,
Եվս մի հայտարարություն եմ ուզում անել, եւ ով ոնց ուզումա թող հասկանա։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ վարչապետի աթոռին հայտնված դավաճանը շարունակական կերպով տապալում է երկրում սահմանադրական կարգը, յուրացնելով իշխանությունը, ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու բնական իրավունքն է դիմել նաև ծայրահեղ քայլերի և բարձրացնել ապստամբություն։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, մենք այս երկու մուտքերը պետք է պահենք։ Ազգային ժողովի ուսապարկերը խորհրդարանում կարող են հայտնվել միայն սող, սխտորի, կարտոֆիլի հետ տնտեսական միջանցքով։ Հարմար առիթի դեպքում այդ ճանապարհը ևս փակելու ենք։ Գիշերվա ընթացքում ձեզանից շատերը վճռական պահեցին այդ երկու մուտքերը։ Սա ինքնանպատակ չի, սա հստակ քայլ է և գործողություն։ Եկեք պայմանավորվենք, որ այս գիշեր և վաղը նույնպես պահենք այս երկու փողոցները։ Համաձայն եք։ Շատ լավ։ Հիմա առաջարկություն կա մասնակիցների շատերի կողմից, որ մեր երկու, այսպես ասած, պոստերը պահենք և մի հատ երթանենք։ Ունեք նման ցանկություն։ Եկեք պայմանավորվենք երթուղին Սայատնովան Ալբանդյան կառավարության կողքով իրենց բան ունենք ասելու և կրկին վերադառնանք հրապարակ։ Այդ ընթացքում նաև կոչ անելով մեր քաղաքացիներին, որ միանան մեր երթին։ Եվ ուրեմն նորից, ազգ, բանակ, հաղթանակ, ազգ, բանակ,